Գալիլեա հասնելու 3-րդ օրը Կանա քաղաքում հարսանիք կար։ Հիսուսի մայրն այնտեղ էր։ Հարսանիքի հրավիրվեցին նաև Հիսուսը եւ իր աշակերտները։ Երբ գինին պակասեց, մայրը Հիսուսին ասաց. Գինի չունեմ։ Հիսուսը նրան ասաց. Միթե ես չգիտեմ ինչ պիտի անեմ, ով գին։ Իմ ժամանակը դեռ չի հասել։ Նրա մայրը սպասավորներին ասաց. Ինչ որ ձեզ ասի, արեք։ Այնտեղ կային քարե 6 թակույկներ հրեաների սրբվելու սովորության համաձայն։ Նրանցից յուրաքանչյուրը շուրջ 100 լիտր տարողություն ուներ։ Հիսուսը նրանց ասաց. Այդ թակույկները լցրեք ջրով։ Բերնեբերան լցրին։ Եվ ասաց նրանց. Հիմա ավերցրեք և տարեք սեղանապետին։ Եվ նրանք տարան։ Եվ երբ սեղանապետը ճաշակեց գինի դարձած ջուրը, չէր իմանում, թե որտեղից է, բայց սպասավորները, որոնք ջուրը լցրին, գիտեին։ Խոսեց Փեսայի հետ ու ասաց. Ամեն մարդ նախ ընտիր գինին է մատուցում, և երբ հարբած են, այն ժամանակ վատը, իսկ դու ընտիր գինին մինչև հիմա պահել ես։ Հիսուսն այս առաջին նշանն արեց Գալիլեայի Կանա քաղաքում, որպես սկիզբը նշանների, և հայտնեց իր փառքը, ու նրա աշակերտները հավատացին նրան։ Սրանից հետո Հիսուսը Կափարնայում իջավ իր մոր և իր եղբայրների հետ, և այնտեղ մնաց միայն մի քանի օր։